Վրաստանի նախկին վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին կդատապարտվի 5 տարվա ազատազրկման, նա ընդունել է իր մեղքը, հայտնում է Վրաստանի գլխավոր դատախազությունը։ Նշվում է, որ Ղարիբաշվիլին տուգանվել է 1 միլիոն լարիով եւ պարտավորվել պետությանը հանձնել իր հանցավոր գործունեության արդյունքում ստացված գումարը, ինչպես նաեւ իր տան խուզարկության ժամանակ առգրավված գումարը։ ԱՄՆ նախագահ Թրամփը Truth Social-ում հրապարակել է սկրինշոթ, որտեղ նշված է, թե իբր ինքը Վենեսուելայի նախագահի պաշտոնակատարն է։ Սկրինշոթի համաձայն Թրամփը այդ պաշտոնը ստանձնել է 2026-ի հունվարին։ Սպիտակ տունը քննարկում է միջամտության տարբերակներ ի պատասխան Իրանում հարյուրավոր ցուցարարների սպանության մասին հաղորդագրությունների։ Առաջարկվող տարբերակների մեծ մասը չի ենթադրում ռազմական գործողություններ։ Ինչպես նշում է CNN-ը, Վաշինգտոնը վախենում է, որ ռազմական հարվածները կարող են հակառակ արդյունք տալ, ամրապնդելով աջակցությունը Իրանի ղեկավարությանը եւ դրանովից խաթարելով բողոքի շարժումը։ Ադրբեջանում պահեստազորից ակտիվ ծառայության զորակոչված կամ պայմանագրով կամավոր զինվորական ծառայության զորակոչված սպաների խաղաղ ժամանակ զինվորական ծառայության ժամկետը կկրճատվի 6 ամսով։